Christos haria bimereloz, ortniale harutinon Christosi, nor giragi. Այս օրը մեր եկեղեցու մեջ ճանաչված է որպես նոր գիրագի։ Անցյալ գիրագի հարությանն առաջին օրն էր, և այդ օրը շարունակվեց ամբողջ շաբաթվա ընթացքում, կարծես մեկ օր է, երկար մի օր էր, և այսօր նոր գիրագի է։ Այսօր մենք բադրակի ընթացքում կարդում ենք Հովհաննես Ավետարանի սկիզբը և չափազանց գեղեցիկ մի հատված է, ազգանշական չափազանց խոր, որ իրապես ոչ թե մեկնաբանության գարիք ունի, այլ մեկնաբանությունից էլ ավելի գարիք կգա մտածելու, խորհրդածելու, աղոթելու, որ հասկնանք Եվ որքան էլ խոր երթանք, դեռևս չի կարողանանք ամբողջությամբ հասկանալ երկինքն էլ, երբ որ հոն լինենք, մի շարունակենք խորանալ այդ ինչ որ այդ առաջին դողերը մեզ բացատրում է. Իսկ սկիզբանը էր բանը, սկիզբեն, սկիզբ, բայց առանց սկիզբի. Սկիզբն է, բանը, բան փարը, ոչ թե որպես առարգա մեր լեզվի մեջ է, բանը նաև գիտություն է, որ թարգմանությունն է հունարեն լոգոս բարի, և հունարեն լոգոսը նաև թարգմանությունն է եբրայերեն դաբար բարի, որ դաբարը կնշանակի խոսք, լոգոսը գիտություն, բայց նորեն խոսք, Եվ գիտությունը խոսքը ասոցո ամբողջ գիտությունը ինչ որ ասված գիտե հայր ասոցո բոլոր գիտությունը ծայր է ծայր մեկ խոսք է Եվ այդ խոսքը Հիսուս ինքն է Հիսուս աշխարհը չեղած վերջն է որ աշխարհը ստեղծվեց, պեշն է, որ խոսքը մարմին եղավ, մարմին առավ և բնակվեց մեր մեջ, սրա մասին է խոսում և սա նույն ժամանակ, ինչ որ հունարենով ասում են կենոսիս, որ կնշանակի աստված երրորդության երկրորդ անձը բարբեց իր ամբողջ Հայությունը, որպեսի կարողանա այդ պստիկ մանկան մեջ, պստիկ մանուկյան առաջ, ինամիս առաջ, երբ որ մայր հղացավիրեն այեղավ բդուղ, Սուրբ Երրորդության երկրորդ անձը բդուղ էր, և հոն եղավ խոցելի, նույնքան խոցելի, որքան վերջավորության աչին վրա եղավ խոցելի։ Մեր աստվածը ընդունեց լինել խոցելի։ Եվ անշուշտ շատ կրոնքներ չեն ասկնար, չեն գնար ընդունել, որ աստված այդքան խոցելի դառնա։ Բդուղ, մանոք։ Եվ ամեն ինչ պետք է որ սովորեր։ Եվ պետք է կար մեզ սովորեցնելու։ Ինքը սովորեց մարդկային ուղին, նա ընդունեց այդ ամեն ինչ, որ մենք կարիք ունենք, ընդունեց այդ կարիքները ունենալ, ամեն ինչով, ամեն ձևով եղավ մեզ նման, ասում է Սուրբ Պողոս, բացի մեղքից, սրա մասին է, նոր գիրագի, այո, նոր գիրագին մի նորություն է, որ մեր հետ պիտի լինի մինչև վերջ, Հիսուս մեր հետն է, Հիսուսի հարությունը մի բան չէ, որ 2000 տարիներ առաջ տեղի ունեցավ,
Իսուսի հարությունը շարունակական մի բան է, պատմություն չէ, պատմությունը անցյալի մասին է, և պատմություն է, ինչ որ ես ասեցի մի քանի րոպե առաջ, հիմա ինչ որ ես ասում եմ, անմիջապես մեկ վայրկյան հետո լինում է պատմություն, բայց Իսուսի հարությունը պատմություն չէ, մի բան է, որ շարունակաբար տեղի է ունենում. Իսուս շարունակաբար ապրում է հավիտարականության մեջ. Իսուս այդ մահվանից հետո հաղթելով մահը առավասիկ ապրում է. Մեր հետն է, աշխարհիս հետն է, շարունակում է աշխարհիս հետ լինել մինչև աշխարհի կատարածը. Եվ սա հասկանալը հասկանալի չէ, բայց շարունակել են առաջ, կուզեմ հիմա լսենք այդ հատվածը, Հովհաննեսի ավետարանը, առաջին գլուխ, առաջին 17 նախադասությունները, լսենք, հետո շարունակենք. Սկզբից էր բանը, և բանը Աստծո մոտ էր, և բանը Աստված էր. Նա սկզբից Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ, և առանց նրան չեղավ ոչինչ, որ եղել է. Կյանքը նրանով էր, և այդ կյանքը մարդկանց համար լույս էր, և լույսը խավարի մեջ լուսավորում է, և խավարը նրան չնվաճեց. Կարմի մարդ Աստծուց ուղարկված, նրա անունը Հովհաննես, սա եկավ որպես վկա, որպեսի վկայի լույսի մասին, որ բոլորը նրա միջոցով հավատան. Ինքը լույսը չէր, այլ եկել էր որ վկայի լույսի մասին. Այդ լույսն էր ճշմարիտ լույսը, որ լուսավորում է ամեն մարդու, որ գալու է աշխարհ. Նա աշխարհի մեջ էր և աշխարհը նրանով եղավ, սակայն աշխարհը նրան չճանաչեց. Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին, իսկ ովքեր նրան ընդունեցին, նրանց իշխանություն տվեց լինելու Աստծո որդիներ, նրանց, որոնք իր անվանը կհավատան. Նրանք ոչ այրունից, ոչ մարմնի կամքից և ոչ էլ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին, և բանը մարմին եղավ ու բնակվեց մեր մեջ, և տեսանք նրա փառքը, նման այն փառքի, որ հայրն է տալիս միածնին, լի շնորով ու ճշմարտությամբ։ Հովհաննեսը վկայում էր նրա մասին, աղաղակում և ասում. «Սա է, որի մասին ասացի»։ Նա, որ իմ ետևից էր գալու, ինձնից մեծ եղավ, որովհետև ինձնից առաջ կար։ Մենք բոլորս նրա լիությունից ստացանք շնոր, շնորի փոխարեն, որովհետև օրենքը Մովսեսի միջոցով տրվեց, իսկ շնորը և ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի միջոցով եղան։ Հովհաննես ավետարանիչը խոսում է նաև Հովհաննես Մգրտչի մասին և Հովհաննես Մգրտիչը, որ մգրտում էր, նաև մգրտեց Հիսուսին։ Ինչու խոսում է դրա մասին։ Որովհետև եկեղեցին կարոզում էր մգրտություն, բայց մի մգրտություն, որ ամբողջովին տարբեր էր այդ մգրտությունից, որ Մգրտիչը խոսում էր և սովորեցնում էր և մգրտում էր։ Ինքը խնդրում էր մարդկանցից, որ աբաշխարեն, վերադառնան դեպի Աստված, բայց Հիսուս եկավ աշխարհ, որպեսզի մենք մգրտվենք, բայց մեր մգրտությունը ոչ թե միայն մեր կողմեն Աստծո վերադառնալն է, այլ մեր մգրտությունը նոր ծնունդ է, նոր կյանք է, բայց այդ կյանքը ունենալու համար, այդ մգրտության համար, հարկ է, որ մենք մասնակցենք Հիսուսի մահվանը, թաղմանը, և այդ ձևով մասնակցենք նաև հարությանը, կարևորությունը հարությունն է,
հարություն մասին է որ գուզե խոսել, բայց հարությունը լինելուց առաջ, նոր արարած լինելուց առաջ մենք հարգևոր մեռնենք, մեռնենք մեղքի, մեռնենք այս մեր ցանկություններին, որպեսզի նոր կյանք ունենանք։ Բայց եւ այնպես մեր կյանքը այնքան դժվար մի բան է, ինչպես որ Սուրբ Պողոս ասում է Ռոմեացիների նամակին մեջ է 7-րդ գլուխ, թե ինքն իրեն չի հասկանում, անում է հատված բաները, որ ցանկանում է անել, բայց չի կարողանում անել այդ լավ բաները, որ ցանկանում է անել։ Դժվարության մեջ ենք մենք բոլորս, չի գա մեկը, որ Աստծո ողորմության գարիքի չունենա։ Բոլորս մեղավորներ ենք, բոլորս էլ գարիք ունենք այդ Աստծո ողորմության, ողորմությանը։ Եվ այսօր արևմուտքի մեջը, 15-16 տարի է իվեր, մենք դոնում ենք ողորմության գիրակի, նոր գիրակի, ողորմության գիրակի։ Հիսուս 1930-ական թվականին երևաց մի մայրավեդի, Ավստինա անունով, եւ իր մեխնդրեց, որ տարածի ամբողջ աշխարհին Աստծո ողորմության մասին, Հիսուսի ողորմության մասին։ Եվ ըստ սկիզբը եպիսկոպոսները, վարդապետները, ճավադացի բաժին, բայց հետո դեսան արդյունքը, եւ այն շուշտ Ռամի բաբը նույն ժամանակ, որ Ավստինան եկեղեցու Սուրբ դասեց, նույն ժամանակ առաջին գիրակին Զադիգեն հետո անվանեց ողորմության գիրակի։ Ողորմության մասին կուզեմ հատուկ մի YouTube-ի դասախոսություն կամ կարոս կազմակերպել, բայց այսօր միայն ասեմ, որ այդ ողորմածությունը Աստծո անծայրածիր, անհասկանալի ներումն է, ներում, որ ինքը բոլորին դալիս է, միշտ և հարադև որեն դալիս է, և չի գա մեկը, որ կարող է ասել, որ իմ մեղքս շատ մեծ է, որքան որ մեծ լինի մեր մեղքը, որքան որ մեծ լինի ոյև է մեկի մեղքը, մտածեք բոլոր մարդկանց մասին, որ ճանաչում եք, և անցիկ, որ ճանաչում եք, անցիկ, որ անց մասին մի անգարտացել եք, և տեսեք այդ ամենավատ անցը, չի գա այդպիսի անցը, որ Աստծո ողորմությունը պատրաստ չլինի ներելու։ Աստված ներում է, նույնիսկ երբ որ մեկը չի խնդրում ներում, Աստված ներում է, բայց օգտակար չէ ինձ իր ներումը, եթե ես չյուրացնեմ, պետք է ես յուրացնեմ, ընդունեմ այդ ներումը, և ասեմ Աստծուն, որ Աստված իմ ներիր։ Հիսուս խաչի վրա իր խաչողներին մասին խոսելով իր հոր ասեց, Հայր, ներիր, որովհետև չի գիտեն ինչ են անում։ Ինքը, ինչպես Եբրայցերի նամակին մեջը կարդում ենք, Հիսուս հավիտենալ պես միշտ ներկա է հոր Աստծո առջև, և ինքը շարունակաբար մեզ պաշտպանում է, և ասում է հորը, ներիր, չգիտեն ինչ են անում։ Ընդունենք Աստծո ողորմությունը, և աղոթենք բոլոր նրանց համար, ովքեր դժվարություն ունեն ներում խտրելու, դժվարություն ունեն ներում ընդունելու։ Միշտ պատրաստ է, մանավանդ, երբ որ մեկը, որ մահամերձ է, իրեն համար, երբ որ գաղոթենք, հատուկ էր բոյ, երբ որ գաղոթենք այդ սենակի մեջ, այդ տեղ, այդ տարածքի մեջ, որ նա մահանում է, երբ որ աղոթենք այդ ողորմության բարտարանը, այդ ողորմության բարտարանը անպայման իր արդյունքը կգտա։
Ananar Nemoçina. Եվ այսօր աշխարհիս մեջը փյուրավոր, հայրավոր հազար մարդիկ կարող են խոստովանել, որ դա եղած է. Այո. Անցամ ես կարող եմ ասել, որ այո, եղած է. Մեր շնորհակալություն հայտնենք Հիսուսին իր մահվան համար, իր հարության համար, իր բողոմածության համար և խնդրենք, որ մենք կարողանանք ապրել այդ հարության կյանքը, նոր կյանքը, որ ինք միշտ մեզ տալիս է, որպեսզի մենք լինենք իր հետ այսօր և միշտ։